նախագծի հեղինակներին ձեռ է տալիս, որ համայնքը չունենա այդ հնարավորությունը, որ երկար ջպերով մարդիկ գան, ասեն, հա, ինչ ա պետք ստեղ, բան, հա, մի հատ էլ բան արեք, գրավիլ բերեք, լցրեք։ Ու բոլոր գյուղացիները զարմանան, ասեն, վայ, սա հրաշք ա, երկնային մանանա է, ոնց գրավիլ եկավ, բան, մի քանի բան, քերած ասֆալտ եկավ, պետք ա բան անել, երկրպագել այդ հաստ վզերով եւ մեծ գլխերով մարդկանց, որ կարողացան երկնքից բանի Մովսեսի նմանությամբ մանանայի փոխարեն գրավիլ իջեցնել եւ մեր փոսերը լցնել, որի գոյությունը մինչեւ հաջորդ անձրևն է։ Եվ սա, այո, քաղաքական ընտրության հարց է, որովհետեւ մենք մարդկանց ցեխի միջից հանելով մարդուն տալիս ենք ազատություն, այդ թվում որոշելու եւ շարժվելու ազատություն։ Իսկ մեր գործընկերներին պետք է որ մարդը մնա ցեխի մեջ։